ժպտալով արձագանքում եմ, տեսեք։ Դուք անդադ քննադատում եք Գյումրի 2-ը, բայց չեք ասում ինչը բերեց Գյումրի 2-ին, երբ որ հավաքական ընդդիմությունը, նույն դուք ընտրված քաղաքապետին հեգնանքով ասում եք Վարդանիկ։ Դրա բարեկրթությունը ո՞րն է, ասում եք բարեկրթության մեջ Վարդանիկը ինքն է իրան Վարդանիկ ասում։ Դե հիմա ինքը ինչ ասում է։ Այսինքն իր ասածը բան, իր ասածը բան, նշանակություն չունի։ Այսինքն ընտրված քաղաքական գործչին դու Ընտրված քաղաքական գործչի ասածը բանի տեղ չդնենք։ Չէ, բայց ընտրված քաղաքական գործիչն ինքը իր մասին ասում։ Ասել է։ Հրապարակային կա։ Հա, իհարկե, վերջացրեք։ Ձեր թերացումն է, չէ՞, եթե դուք ասում եք մարդակեր են, էս են, են, բայց այդ մարդիկ այդ հավաքական ընդդիմությանն են նախընտրել Գյումրիում, օրինակ։ Ձեզանից նախընտրել են եւ հավաքական ընդդիմությունը ձեզ հաղթել է։ Այդտեղ բացասական ինչու է ձեր թերացումն։ Մի րոպե, ընդդիմությունը մեզ չի հաղթել, որովհետեւ մենք, մի րոպե, մենք Գյումրիում ստացել ենք ամենաբարձր ձայները։ Ընդդիմադիր որոշ ուժեր, ներողություն, ընդդիմադիր որոշ ուժեր հանդես գալով այլ ծրագրով, ի սկզբանե չասելով, որ իրենք հետո իրենց ձայնը տալու են Վարդան Ղուկասյանին, հետո վերջում գնացել են եւ այդ իրենց ձայները բոլորը բերել դրել են նույն սեղանի վրա։ Ընդ որում դրանով խաբելով սեփական ընտրողներին, որովհետեւ եթե ընդդիմադիր մյուս ուժերի ընտրողները իմանային, որ իրենք վերջում իրենց ձայնը տալու են Վարդանիկին, օրինակ Մարտուն Գրիգորյանի ընտրողները, եթե իմանային, որ Մարտուն Գրիգորյանը տանելու է ու վերջում իր քվեները դնելու է Վարդան Ղուկասյանի գրպանում, Մարտուն Գրիգորյանի ընտրողները երբեք ձեռները կտրես Մարտուն Գրիգորյանին չէին ընտրի։ Հիմա դուք էլ եք ձեր, մի րոպե, դուք էլ եք ձեր ծրագիրը։ Հիմա ներողություն։ Ձեր ծրագիրը բացարձակապես այլ հունով է գնացել։ Արցախի մասին, չգիտեմ, այնտեղ ինչերի մասին, ոչ, ձեր ծրագիրը ամբողջությամբ ամբողջությամբ բնականաբար նման պնդումը անհիմն է։ Մենք մեր ծրագրի վիթխարի մասը իրականացրել ենք, դեռ մի բան էլ ավել ենք իրականացրել, եթե մենք խոսում ենք օրինակ տնտեսական աճի տեմպերից, եթե մենք խոսում ենք, ներողություն էլի, մենք Ղարաբաղի հարցով բազմիցս այդ հարցերին պատասխանել ենք, բայց տեսեք, լինելու են ընտրություններ, լինելու են ընդամենը մի քանի ամիս, ընդամենը մի քանի ամիս հետո լինելու են ընտրություններ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց գնահատականը տալու են եւ մեր գործունեությանը, եւ ընդդիմության գործունեությանը։ Եվ մենք այդ ժամանակ կխոսենք։ Բայց հիմա, բայց հիմա այնտեղ հարց։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։